Ձերկ բերք ու ավետան, հաճախ հորդորում եմ ես, և ի պատասխան այդ հորդորի, հաճախ եմ լսում հետևյալ հարց է, իսկ ինչպես ընտրեմ իմ ավետան։ Ասեմ, որ դա իմ ամենասիրելի հարցերից է, և այսօր կփորձեմ մեծագույն սիրով պատասխանել։ Այս պահի դրությամբ ավետա մշուշ թոներների ընտանիքն ունի երկու անդամ՝ թարմացնող մշուշ թոներ և խոնավեցնող մշուշ թոներ։ Երկու մշուշ թոներներն էլ ունեն երկուսը մեկում ազդեցություն, այսինքն կարող է կիրառել և որպես թոներ, և որպես թարմացնող ու խոնավեցնող միջոց։ Առավոտյան մաքուր մաշկ գցողում եք ավետայով, այնուհետև օգտագործում եք ձեր սիրելի քսուկը կամ շիճուկը, իսկ օրվա ընթացքում ավետան կիրառում եք որպես թարմացնող և խոնավեցնող միջոց։ Ասեմ, որ թարմացնող մշուշ թոներն ավելի շատ նախատեսված է 4 մաշկի համար։ Հրաշալի ընտրություն է նաև տարիքային մաշկի դեպքում, որովհետև ակնթարթային թարմություն է ապահովում և մաշկը սկսում է շնչել ու ժպտալ։ Իսկ խոնավեցնող մշուշ թոները նախատեսված է զգայուն մաշկի համար, նուրբ մաշկի համար, երիտասարդ մաշկի համար։ Մեր երիտասարդները հաճախ են բախվում մաշկի հետ կապված խնդիրների, կարմրացության, գրգռվածության, և նման դեպքերում օգնության է գալիս ավետա խոնավեցնող մշուշ թոները, որն ամենայն զգուշությամբ խաղացնում է մաշկը, խոնավեցնում է մաշկը, հանգստացնում է մաշկը, և այդ ամենն ունի մեկ բացատրություն. ավետա խոնավեցնող մշուշ թոները պատրաստված է հրաշալի բաղադրիչներից։ Մեկ ծրվակում մեկտեղված են երիցուկի, մասուրի, գիհի, ուրցի, վաղենակի, կատվալեզվի հիդրոլատներ, որոնք միասին կարելի ասել հրաշքներ են գործում։ Այդ հիդրոլատները համեմված են գազերով հագեցրած գլիցերինով, ալոյե հյութով, դեպանտենոլով, ասեմ, որ բույրի առումով շատ հանգստացնող, բուսական, ծաղկային բույր ունի, որովհետև երիցուկ, ուրց, գիհի է բուրում, ու բոլոր նրանք, ովքեր սիրում են այս բույրը, կարող են նաև քնելուց առաջ ցողել անկողինը, ցողել դեմքը ու շատ ավելի հանգիստ քուն կունենան։ Իսկ երբ խոսում ենք այս թարմացնող մշուշ թոների մասին, կարելի ասել, որ այն բուրում է մի տեսակ ավելի համեմունքային տարբերակով, նոտաները համեմունքային են, բնականաբար հիլ, դարչին, ու երբ այս հիլն ու դարչինը գրկվում են վարդի ու մասուրի կողմից, ստացվում է հրաշք հոտ։ Իհարկե կան մարդիկ, ովքեր չեն սիրում այս բույրը, ու նրանց ըստ երևույթին նաև ցուցված չի այս տարբերակը, որովհետև շատ կարևոր է, որպեսզի մեր միտքն ու հոգին բույրի հետ հաշտ ապրեն, ու երբ մեզ դուր է գալիս բույրը, բնականաբար ազդեցությունն էլ շատ ավելի լավն է լինում։ Դրա համար ձեզ խորհուրդ կտամ նաև բույրով ընտրել, որովհետև եթե բույրը ձեզ դուր չի գալիս, ձեր մարմինը, մաշկը կարող են հակառակվել այս խնամքի միջոցին, ու բնականաբար խնամքի միջոցն էլ չի կարողանա իր ողջ ազդեցությամբ աշխատել և օգնել ձեր մաշկին ունենալ ավելի լավ տեսք։ Այսպիսով ունենք մշուշ թոներների 2 տարբերակ, խոնավեցնող տարբերակ, թարմացնող տարբերակ, երկուսն էլ նախատեսված են մաշկի բոլոր տեսակների համար, բայց սա շատ ավելի լավ է աշխատում երիտասարդ մաշկի դեպքում, մի քիչ պրոբլեմատիկ մաշկի դեպքում, որովհետև հանգստացնում ու խաղացնում է, իսկ սա շատ ավելի լավ է աշխատում 4 մաշկի դեպքում, տարիքային մաշկի դեպքում, որովհետև հրաշք թարմություն է ապահովում։ Բույրային առումով սա ավելի համեմունքային է, ավելի ակտիվ, ավելի թարմացնող, սա ավելի ծաղկային և բուսական է, ավելի խաղացնող։ Հուսամ, որ ձեզ չխճճեցի իմ խորհուրդներով, և այսուհետ դուք կարողանաք ավելի վստահ և կողմնորոշված ընտրել ձեր ավետան։